ապրել ոստիկանները հավաքել են, բախվում են ձեզանից կամ ումից են բախվում։ Ուսումն այդ հարցը պետք է ունենք գործողության։ Ես էլ եմ ճիշտ ասած զարմացած, ես այն էլ եկա, դա տեսնում եմ կարմի դիրետներ, անգամ գրաբաշկուներով են իրանք ենթադրում եմ Դուք ինչ-որ ակցիա եք պատրաստում իրականացնել, տեսնում եք ազգային ժողովի ներսում։ Դե մենք ինչ-որ ծրագրավորել ենք, ես կարծում եմ մենք կհետևենք մեր ծրագրին, դուք էլ ականատես կլինեք։ Անվտանգության խնդիր ունի իշխանությունն ես ձեզ, պետք է ձեզանից վախենան։ Նույնպես Հասիա Տիրոջը չեկողում է հարցը։ Դուք արդեն օրենսդիր մարմնում գտնվելով դատապարտում եք բռնության իշխանության գալու ձգտումը։ Իհարկե դատապարտում ենք։ Չեք իսկում ուրեմն ձեր թիմի, Վազգեն Մանուկյանի ուրեմն հայտարարությունը, որ գուշատելու եք։ Ես իշխան գիտեմ Վազգեն Մանուկյանը Հայաստան Դաշինքի մեջ չի մտնում։ Պարոն Հակոբյան, դուք ինչպես եք պատրաստվում աշխատել իշխանականների հետ, ձեր հարաբերությունները նրանց հետ, ընդհանուր առմամբ 8-րդ գումարման խորհրդանի աշխատանքը ո՞նց եք պատկերացնում։ Մեր մոտ կա մի հատ խնդիր հեսոր, որը մենք առաջ ենք քաշելու, դա այստեղ պատկերված մեր 4 ընկերներն են, պլյուս իրանք 4-ը չեն, 4-ը ընդգրկված են ցուցակում, ինչպես գիտեք, այդ հարցերը կարգավորելու դեպքում իշխանությունների կողմից մենք նոր կմտածենք, մենք ոնց ենք իրացել աշխատանքը։ Այսինքն որևէ աշխատանք չի իրականացվի մինչև 4-ը ընկերները։ Դուք տեսնեք ամեն ինչը իր տրամաբանության մեջ եւ հետեւակը։ Ենթադրվում է, որ դուք ազգային ժողովի ամբիոնից բարձրացնելու եք կալանավորվում։ Ամեն ինչ ենթադրվում է։ Ներեցեք, դուք դատապարտում եք նոյեմբերի 9-ին բռնություն իրականացրած անձանց։ Նոյեմբերի 9-ին։ Այո, Արարատ Միրզոյանի կազմման բռնություն իրականացված քրեական գործով մեղադրվել։ Ես ճիշտ չհասկացա ինչի մասին է խոսքը։ Նոյեմբերի 9-ին Արարատ Միրզոյանի նկատմամբ բռնություն իրականացողների նկատմամբ, որոնց քրեական գործ են հարուցվել, դուք դատապարտում եք նրանց։ Իհարկե դատապարտում եմ, այդ մեթոդները անդրադրելի են։ Եվ ընդհանրապես բացառում եք այսուհետ, ուրեմն բռնության։ Հա, դատապարտում եմ, ոչինչ չեմ բացառում, ես ոչ կարող եմ ինչ-որ մի բան բացառել։ Այսինքն կարող եմ աջակցեք այդ բռնություն իրականացնել։ Դուք հիմա եղա մանիպուլյատիվ եւ բան պրովոկացիոն հարցեր եք տալիս, անհետետություն եք հիմա դուք, ոչինչ չաշանակում, կարող եք աջակցեք, ում եք աջակցում, մի պրեսնա դպարտ։ Բան Հակոբյան, եւ գրեթե Երևանից է ինչ թշնամին։ Վարդգես Գասպարին էլի փայո։ Եվ մենք համապատասխան քայլենք էլի։ Գրեթե 3 ամիս է ինչ թշնամին Հայաստանի սուվերեն տարածքում է եւ ըստ էության քայլեր համապատասխան կամ համարժեք քայլեր չեն ձեռնարկվում, որտիսի այս հարցը լուծվի եւ մենք ունենք անգամ զոհեր, ինչ պետք է անել իշխանությունը որ չարեց։ Իշխանությունը պետք է առնվազն իշխանություն լինի, որտիսի անի ինչ-որ մի քայլեր։ Այսինքն այդ քայլերը պետք էր անել դեռ մայիսի սկզբին, երբ որ Ադրբեջանի զինված ուժերը ներխուժեցին Սևլիջ տարածքը։ Եվ հիմա այնտեղ ամրապնդվեցին։ Եվ հիմա չափազանց դժվար է լինելու իրանց ինչ-որ մի կերպ այնտեղից դուրս հանել, քանի որ իրանք առաջ են քաշել ինչ-որ X պահանջներ, ինչի վերաբերյալ մի գուցե ենթադրաբար կա նախնական համաձայնություն եւ ինչիսկ պատճառով այդ ենթադրաբար համաձայնությունը հիմա չի կատարվում։ Դրա համար իմ կարծիքով դրանով պայմանավորված այս վերջի ժամանակահատվածի ադրբեջանական զինված ուժերի ակտիվությունը մեր սահմանների վրա։ Եվ ինչ է կարծում, անգուցալություն ինչպես պետք է լինի Գորիսի։ Ես իշխանությունը ես չեմ կարող ենթադրել, որ ինչ որ կլինի հանգուցալություն, քանի ես իշխանությունը ղեկի մտա երկրի։ Մոսկվայում ինչ որ բանակցություններ են ընթացել, ինչ է ձեզ հայտնի, չգիտեմ։ Բացարձակ ոչինչ հայտնի չէ։ Ցանկացած տարբերակ։ Ես նորից եմ ասում, ինձ անհանգստացնում է Ադրբեջանի զինված ուժերի այս ակտիվությունը։ Պարոն Հակոբյան, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ կապված ամեն ինչ արվում է, որ ձեզ հեռացնեն այդ հատվածից, ամեն ինչ անում են, որպեսզի խորհրդի կազմից հեռացնեն իշխանությունը։ Դուք ինչ եք պատրաստվում անել։ Ինչ որ ասում էր օրենքը, ես դա արդեն արել եմ։ Ես հրաժարական եմ ներկայացրել խորհրդի անդամի պաշտոնից եւ ամսի 1-ից ես այլևս Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հետ որևէ կապ չունեմ։ Իսկ կոմբինատի աշխատանքները ինչ վիճակում են, կապարակնքված է շարունակում մնալ վարչական։ Վերցնել իր հսկողության տակ, ամեն ձև զրկելու են հսկողությունը։ Համոզված եմ, պետությունը նման գործառույթներ չունի, չի կարող դա անել։ Եթե դա գնա այդ քայլին, ես կարծում եմ
Տանգեզուրի բրզանոցի կոմբինատի ղեկավարությունը կդիմի adekvat քայլերի, այսինքն միջազգային դատարաններով կվիճարկի այդ ամեն պրոգ դառնալ մեծ process, որը ոչ մի լավ բանի Հայաստանի համար չի բերի։ Ինչ վերաբերում է հետապնդում չէ՞ ինչպես քաղաքական հետապնդում ձեր նկատմամբ։ Այո, իհարկե։ Դա մի բանա ցանկությունը, մի բանա ինչ որ կարող են իրանք իրականացնել։ Նորից եմ կրկնում երրորդ անգամ, ես հրաժարական եմ տվել Զանգեզուրի Կոմբինատի խորհրդի անդամից, որովհետև այդպիսին էր օրենքի պահանջը եւ անհամատեղելի է։ Վարչական շենքը շարունակում է կապարակնքված մնալ այդտեղ աշխատանքի համար։ Ոչ, զմրսումները բացվել են, բայց իշքան ես տեղակեմ, համակարգիչները դեռ հետ չեն տվել, կոմբինատի վարչական մասը աշխատում է թերի։ Պարոն Հակոբյան, աջակցություններ կար, որ դու ընդդիմությունը կոնսենսուսի է եկել Վիշխան Սաղաթելյանը փոխնախագահ առաջադրելու, նաեւ հիշում եմ, որ տեսակ ընդդիմությունը մետակոնսենսուս է եկել։ Ընդդիմությունը։ Հայ մեր մեջ ան։ Դե, ինչ որ համբերենք, ու կտեսնենք, էլի ինչ կդառնա։